Կոնգրեսում լսումների ընթացքում Միացյալ Նահանգների 6 հատուկ ծառայությունների ղեկավարները միաձայն էին. Ռուսաստանը կրկին համաձայնեցված գրոհ է իրականացվում ամերիկյան ժողովրդավարության դեմ փորձելով միջամտել նոյեմբերի կոնգրեսի ընտրություններին։ But we need to inform the American public that this is real. Մենք պետք է տեղեկացնենք մեր հասարակությանը, որ սա իրականում տեղի է ունենալու եւ մենք պետք է միասին հակազդենք դրան։ Թույլ չտանք, որ ինչ-որ ռուս մեզ ասի, թե ինչպես քվյարկել, ինչպես կառավարել մեր երկիրը։ Կարծում եմ, որ սա համաժողովրդական շարժում պետք է լինի։ Սենատի դեմոկրատ անդամները միանշանակ չհամաձայնեցին նախագահ Դոնալդ Թրամփի հետ, ով անցած ընտրություններին ռուսական միջամտությունը կեղծիք էր համարում։ Նախագահը շարունակում է հերքել վտանգը։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները չին դրանում, նույնիսկ մտահոգություն չունի այդ մասին։ Մինչդեռ այս վտանգին դիմակայելու համար հարկավոր է ողջ կառավարության ուշադրությունը։ Կենտրոնական հետախուզական գործակալության ղեկավար Մայք Փոմպեոն փորձեց ի պատասխան պաշտպանել Թրամփի վարչակազմի քաղաքականությունը։ Ուկրաինային պաշտպանական զենքի տրամադրումը Սիրիայում ռուսաստանի գործողությունների դեմ մեր քայլերը, Վենեսուելայի դեմ մեր պատժամիջոցները, այս ամենը ռուսաստանի շահերի դեմ էր։ Լսումների ընթացքում թե դեմոկրատ եւ թե հանրապետական սենատորները կոչ արեցին բոլոր մակարդակների գործադիր իշխանությունների ներկայացուցիչներին ապահովել նոյեմբերին նախատեսված ընտրությունների անձեռն մխելիությունը ու հակազդել տարածվող ապատեղեկատվությանը։ Սինդի Սեյն, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։